Aleyküm. Bariyerek o sileriniz. Şat karotaz martik. Arkadzi Markosyan. Bariyerek o, yerek o bari. Neliminasya. Rozan Hazarikyan, Tovmas Arakelyan var yerek o çavut tanem. Sona Papikyan, Joğurcan, şat şat urakhatsel em bolor et hamar. Arsen Avakyan, verçapes mer Arsen Avakyan den miatsav. Şat urakh em bolor et hamar. Esor mer miasnakannerits mer Yerjon Yerjo yeghpayr mer grel vor Zavak է ծնվել, մի Անուշիկ բալիկ է ծնվել եւ անունն էլ դրել է Հայկանուշ, ասում է այստեղ այս դրսի իրականության մեջ մի քիչ դժվար է ընկալել, այդ անունը դժվար է արտաբերել, բայց դա ինձ չի նեղացրել։ Երջո ջան, Մարկոսյան, Երջո ցավոտ տան, մաշներես լույս, եղբայր ջան, բոլորը շատ ուրախացել են քո բալիկի լույս աշխարհ գալով, մեր Հայկանուշը բարի է եկել։ Շատ լավ, ժողովուրդ ջան, ման ներքին զգացողությունն է, որ ասում եք երեք, քանի որ ուղիղ եթեր չենք ունեցել Տերար ջան, այսօր պետք է մի քիչ այս ողջույնները երկարացնենք։ Սեր եւ ջերմություն Երևանից, Անահիտ Ուդումյանը Չորաթանից, Արայիկ Բաբայանը Երևանից, Կլարան մեր Հորդանանից, մեր Սուրենը Սարգսյան, բարի աչողում, բարի աչողում ցավը տանեմ, ուրեմն շատ շատ գեղեցիկ բառա Երջոս գրելա, շատ շատ մերսի, քեզ ենք շնորհակալ, ցավը տանեմ, որ լավ բալիկ ես ունեցել եւ պիտի հորով մորով մեծանա։ Իմիջայլոց այս բառը, որ ասում էինք հորով մորով, այդ միայն կենսաբանական ծնողներին չէր վերաբերվում, այլ վերաբերվում էր Աստծով եւ եկեղեցով, հայր Աստծով եւ եկեղեցով մեծանա բալիկը, այսինքն 8-րդ օրը մկրտվի եւ հաղորդություն ստանա եւ Աստծո մեջ լինի եւ Աստծո խոսքով դաստիարակվի։ Շատ լավ, բարևներ, բարևներ Ջրվեժից, Վովա Աննա, ողջույններ Տերհայր ջան, ողջույններ ձեր ցավը տանեմ, Հրանուշ Ղազարյան, հա Սուսաննա Ավակյան, շատ բարև, շատ բարև, հա ժողովուրդ ջան, իմիջայլոց ոնց տեսնում եմ, արդեն բավականին հավաքվել ենք, հա երեք, հա Լիլիթ Օհանյան ասում է, Տերհայր ջան, ես էլ եմ Պարավակարից, շատ լավա, որ դու ես Պարավակարից եւ ողջունում ես մեզ, ցավը տանեմ, բարք Աստծուն։ Երանի բոլորը հասկանան իմաստը հորով մորովի, այո, կա այդպիսի բան, ինչ պարզու հաճելի եք խոսում Տերհայր ջան, վայ ձեր ցավը տանեմ, բա որ ես ձեզ էլ պարզու հաճելի չխոսամ, այդիկ ոնց կլինի, ձեր ցավը տանեմ, շատ եմ սիրում ձեզ, դրա համար էլ պարզ եմ խոսում ձեզ, բայց այդ պարզության մեջ հիշում եք, ասել եմ, պիտի դաղեմ էլ, եղեմ էլ, որովհետև եթե մենք խրատատուի մեջ չընկալենք այս ամեն ինչ, ինչ որ կատարվում է, հա, պիտի շեղվենք եւ շատ վտանգավոր բաների մեջ պիտի լինենք։ Այսօր ուզում եմ խոսենք, սիրելի ժողովուրդ, եղբայրասիրության մասին։ Լիլի Տողանյան ասում է, Տեր Ջիգյար ջան, դուրն է եկել, հա որ ինձ իմանում Տեր Ջիգյար ենք փոխել, նեղանում եմ ձեզանից, չէ, լավ չեմ նեղանում, այո, Ջիջարը շատ կարևոր բան է, մեկը սյուսի ջիջար ենք տալիս, սիրտ ենք տալիս, հոգի ենք տալիս,
Եվ դա շատ կարևոր, շատ կարևոր։ Ասմա ձեր դաղելը մեր բանջարին, բնավ վնաս չի։ Վայ մերնեմ ձեր հանճարին։ Ժողովուրդ ջան, ուրեմն շատ կարևոր թեմա ենք այսօր արձարծելու։ Բոլորիս շատ հայտնի պատմություն, թե ինչպես իմ աղբերը, մեր շատ սիրելի Կայենը իմ հետ վարվեց։ Եվ այդ ամբողջ աստվածաշնչյան, այդ ամբողջ աստվածաբանական խորը, շատ խորը դրվագը, որը որ մի քանի տողերի մեջ է, այսօր չգիտեմ, մի միտք արտահայտելու համար մարդիկ ես իմ բազում հատորներով գիրք են գրում, որ կարողանան ինչ-որ մի հատ շատ կարևոր միտք փոխանցեն։ Բայց Աստվածաշունչ Մատթյանի այդ մի փոքր հատվածը իր մեջ ընդգրկում է այնքան իմաստություն, այնքան ճշմարտություն, որ մեր կյանքը չի հերիքում, որպեսզի կարողանանք այդ ամենը ընկալենք, հասկանանք և կյանքի կոչենք։ Եվ այսպես ծննդոց գիրք, չորրորդ գլուխ, գնացինք։ Ամբողջ ընթացքը հիշում եք, որ Կայենը հողագործ էր, Աբելը խաշնարած էր, և ասում է, որոշ ժամանակ անց Կայենը հողի բերքից ընծաներ մատուցեց Աստծուն, Աբելը նույնպես ընծա բերեց իր հոտի անդրանիկներից և դրանց պալարտներից, Աստված ընդունեց Աբելին և նրա ընծաները, իսկ Կայենին ու նրա ընծային չնայեց։ Կայենը շատ տրտմեց և նրա դեմքը մռայլվեց։ Տերը, Աստված, Կայենին ասաց. Ինչու տրտմեցիր, քո դեմքն ինչու մռայլվեց։ Չէ՞ որ եթե զոհ ես մատուցում, բայց ուղիղ չես մատուցում, մեղանչած ես լինում։ Հանդարտվիր, նա քեզ պիտի հնազանդվի, և դու պիտի իշխես նրա վրա։ Սիրելի ժողովուրդ, նախ գանք այս ընծայաբերման իրականությունը մի փոքրիկ հասկանանք։ Ընդհանրապես Աստվածաշունչ Մատթյանի մեջ սա առաջին դրվագն է ընծայաբերման։ Ինչու էր մարդը ընծայում ինչ-որ մի բան Աստծուն։ Շատ կարևոր։ Երբ որ մենք ապրում ենք մի կյանքով և տեսնում ենք, որ մեր կյանքի ամեն մի վարկյանը ներծծված է Աստծով, և ինչ որ, որ մենք ստեղծում ենք, ստեղծագործում ենք, ինչ վաստակում ենք, ինչ մշակում ենք, ինչ արտադրում ենք, այդ ամենը Աստծու շնորհով է, որ կարողացանք անել, այդպիսի գոհունակ սիրտ ունեցող մարդը, որ ինքը հաստատ է կամ համոզված է, որ Աստծով է կատարվում, ինչ որ կատարվում է, գիտեք ինչ հատ է ունենում։ Անկախ ամեն ինչից մարդ ուզում է շնորհակալություն հայտնի։ Մենք այս պահվածքը հայրս շատ սիրում ենք, երբ որ գնում ենք մի, չգիտեմ, հեռավոր բարեկամի մոտ, որ ինչ որ պաշտոնյա է, գնում ենք ինչ որ հարցի շուրջ, խոսում ենք եւ այլ եւ այլ եւ այլ, եւ անպայման դատարկաձեռն չեն գնում, ընծայաբերումով են գնում։ Տղամարդիկ կինոն հիշում եք, ով հիշում է, պատկերացրիք ինչ եմ ասում, որ գալիս են անծանոթ մարդուտուն գառնուկով, բանով, պանրով եւ այլ եւ այլ եւ այլ, այդ ընծաներով, և այդ ընծաները պարտավորեցնում են այդ անծանոթ մարդուն այդ մարդկանց ընդունելու, ինչա պիտի ուրեմն պատժգամբից պատժգամբ ուրեմն Արամը իր սիրած աղջկան տեսնի։ Վերջում էլ հաջողանելուց դեկերի մենք գնացինք, մայրիկը քեզ հենց այդպես են ներկայացնում էր։ Այսինքն շատ կարևոր ներքին մի զգացողություն ունենք մենք բոլոր մարդիկս, որ
Եվ որ ինչ որ մեկին ինչ որ բանով գնում ենք խնդրում ենք, ինչ որ բան ենք խնդրում, կամ ինչ որ բան չենք խնդրել, այդ մարդը մեզ համար ինչ որ բան է կատարել, ինչ որ շատ կարևոր բան է կատարել, կամ ոչ այդքան կարևոր մի բան, ուշադրություն է դարձրել մեր վրա. Շատ կարևոր է, խնդրում եմ ուշադիր եղեք. Երբ որ դիմացինը մեզ ուշադրության արժանի է դարձրել, մենք շոյվում ենք, մեզ համար շատ հաճելի է, եւ ներքին ցանկություն ենք ունենում անպայման մեր ունեցածից ամենալավը նվիրաբերել։ Հիմա այս տեսակ իրականության մեջ, քանի որ Աստված քննում է սրտերը, տեսնում է մարդու սրտերը, եւ ոչ միայն արարքներով է առաջնորդվում, այլ նաեւ սրտի մեջ ունեցած բոլոր մտածումներով, տեսնում է, որ այս Աբելը իր անձան պատրաստելու ժամանակ, դե առաջնացին, ուրեմն կենթանիները ընդհանրապես խոշոր փարթամ են լինում, որովհետև այդ սերնդագործության ամենակարևոր առաջնային այդ պահը կենթանիների մոտ աստվածադիր կանոն է, որ բոլոր գենետիկ հատկությունները, բոլոր ամեն լավ բաները, ուրեմն առաջնացիններն են կրում իրենց մեջ, եւ հետագայում ուրեմն այդ տվյալ կենթանների տեսակի սերնդագործության վրա շատ մեծ կարևորություն էր ունենում այդ փարթամ, այդ պարարտ, ուրեմն առաջնացինները. Եվ բոլոր անասնապահները իրենք շատ լավ գիտեն, որ այդ առաջնացիններից պիտի պահեն, որպեսզի հետագայում տեղի ունենա սերնդագործության իրականությունը եւ իրենց անասունները, որոնք պիտի ծնվեն հետագայում, հիվանդոտ չլինեն, որովհետև շատ առողջ, ուրեմն շատ առողջ արուի զավակներ են դառնում մնացածները։ Տեսեք, եթե մարդը չի հետևում այս պրոցեսին, բնության մեջ էլ է այդպես։ Բնության մեջ էլ է այդպես, եւ եղնիկների մոտ կամ մնացած բոլոր կենթանիների մոտ, ուրեմն առաջնացինները միշտ դառնում են տվյալ, ուրեմն պոպուլյացիայի լիդերները, որտեղ իրենք փարթամ են լինում, իրենք լավն են լինում։ Եվ այս բոլոր նկատառումները հաշվի առնելով, Աբելը մտածում է, ասում է, «Էս ամենալավերը, էլի որ ծնվել են, էս ամենալավերը տանեմ Տան Աստծուն»։ Այսինքն, իմ շնորհակալությունը, ես անկեղծորեն մտածում եմ, որ էս ամենը տրվել է ինձ, եւ ես ինձ տրվելու մեջ ես ոչ մի բան չեմ արել, ոչինչ արտառոտ չեմ արել, սա ուղղակի նվեր է, սա շնորվել է ինձ, եւ եթե սա ինձ շնորվել է, ես արդեն սեփականը դարձնելու զգացողությունը չեմ ունենում, ես ասում եմ, ես դու ես տվել, ես քեզ եմ վերադարձնում, շնորհակալություն եմ հայտնում քեզ եւ վերադարձնում եմ քեզ քոնը։ Ուշադիր եղեք, ստեղ խնդրում եմ, սա շատ կարևոր պահ է, այսինքն մարդը ինքը պատկերացնում է, որ ինչքան էլ ինքը ստեղծել է, ինչքան էլ ինքը ջանք է արել, չարչարվել է եւ այլ եւ այլ եւ այլ, այդուհանդերձ մինչև վերջ իրենը լինելու զգացողություն չի ունենում եւ միշտ գիտակցություն է ունենում, որ սա եթե Աստված չկամենար, իմը չէր լինելու։ Աստված կամեցավ, Աստված ուզեց, Աստված իր առարչական հրամանով էր ասել, որ աճեն, բազմանան այս կենթանները, եւ բոլոր այդ կենթանները այդ հրամանի ներքո են։ Սա ինձանից չի, իրանց բնության մեջից է եղել դա։ Պատկերացնում եք, ինչ կարևոր բան ասա։ Մենք էլ մեր աշխատանքի մեջ, հա, մեր մտածումների մեջ, մեր ամենալավ մտքերը, որ կարող ենք ունենալ, ամենափայլուն աղոթքը, որ կարող ենք ունենալ, մեր մտքի թրիչքները, որ կարող ենք ունենալ, մեր գիտության մեջ, մշակույթի մեջ, մեր ամեն ինչի մեջ պիտի ծնված լինեն, պիտի նվիրված լինեն Աստծուն, եթե ոչ ուղիղ ձևով, այլ ապա ինչ որ ձևով, որտեղ մարդիկ կան մի տեսակ ամոթխածություն են ունենում, որ ուղիղ ձևով հայտնեն, որ նրանք Աստծուն են նվիրում որևէ
գործ, որևէ ստեղծագործություն կամ որևէ մտային գործ։ Բայց այդուհանդերձ Աստված տեստում է մեր սիրտը եւ տեստում է, որ մենք մեր ունեցածի լավագույնն ենք նվիրում Աստծուն։ Մինչդեռ Կայինը ինչ արեց։ Աճեցել էր բանջարեղեններ, բանդե հողագործը շատ տենց բաներ ունի։ Արտուր Թումասյան, իմ տղայի անունն էլ է Աբել, վայ ես քո ցավը տանեմ, Արտուր ջան, քո տղային Աստված պահի պահպանի։ Ես այդպես ուրեմն գող, գող, բերել եմ, հանձնել եմ իմ նվերները Աստծուն, իմ ընծաները ասենց մաքուր սրտով, ամենալավը բերել եմ Աստծուն։ Միշտեր այդ ընթացքում ես չեմ էլ պատկերացնում, բայց իմ եղբայրը Կայինը ինչ է արել։ Քաղել է, բան, ստեղից է քաղել, այնտեղից տարբեր բաներից քաղել է, այտենց ասել է, լավ, ես էլ ես տանեմ նվիրեմ Աստծուն։ Շնորհակալություն հայտնել, որ տրվել է։ Ժողովուրդ ջան, ես այս մասին ավելի մանրամասը չէի իմանա, եթե ես այս տարի շատ ավելի խորը ձևով չմշակեի իմ այգին։ Եվ իմ այգու մշակության ժամանակ ես տեսա մի շատ կարևոր բան։ Երբ որ սացիլը դնում ես, ենթադրենք լոլիկի, չէ՞։ Երբ որ սացիլը դնում ես, սկզբում շատ ջանք ես անում, որ հարմարվի, որ նոր արմատային համակարգ գցի, որ կարողանաս դու իրան լավ ջուր հասցնես, որ ինքը կարողանա լավ աճի, շատ մեծ ջանք է պահանջում դա։ Եվ երբ որ առաջին ծաղիկը ծաղկում է բույսի վրա, մեծ երջանկություն է այգեգործի համար։ Եվ որպես կանոն այդ առաջին ծաղկի հետ մարդու մեջ ավելի է ամրանում հույսը, որ ինքը բերք է ունենալու և ամեն ինչ լավ է գիտելու։ Եվ հավատացնում եմ ձեզ, ամեն թփի վրա ուշադիր ուսումնասիրել եմ ու տեսել եմ, որ առաջին ծաղիկը ամենախոշոր պտուղներն է։ Ոնց որ առաջնածին կենթանին ամենապարարտն էր, ամենալավն էր, բույսերի մոտ էլ այդպես, առաջին ծաղիկից դուրս եկած պտուղները ամենապարարտն են, ամենաթափովն են, ամենամեծն են։ Եվ քաղելու ժամանակ ընդամենը մարդը պիտի ճանասիրություն ունենար, հա, սրտի մեջ ջերմություն, ուրախություն ունենար, ասել են մեծեր են, լավերը քաղեն, տանեմ դրանք ընծայաբերը։ Բայց երբ որ Աստված տենում է, որ իմիջայլոց է մոտեցել, իմիջայլոց է քաղել, իմիջայլոց է հավաքել այդ ամեն ինչը և բերել է տնցան դրել, որ դե հա, դու ես տվել, քո տվածն է, արտաքինից նույն բանն ենք անում, ես էլ, իմ աղբերն էլ, ամբողջությամբ նույն բանն ենք անում, նույն ընծայաբերման իրավիճակն է, արտաքինից ամեն ինչ նույնն է, բայց Աստված մեր սիրտն է նայում։ Եվ երբ որ Աստված տեսնում է, որ Կայինի արած ընծան, Կայինի ընծայաբերածը չի համապատասխանում այն ներքին ջերմ տրամաբանությանը, որ պիտի ունենար, ինչպիսին Աբելի մոտ էր, ինչ է ասում։ Աստված ընդունեց Աբելին և նրա ընծաները, իսկ Կայինին ու նրա ընծային չնայեց։ Ժողովուրդ ջան, ես ամենա սարսափելի բանն է մարդու համար, երբ որ Աստված չի նայում մարդու վրա։ Սա այնքան խորը, շատ խորը իրականություն է, որ բարերով անհնարին է սա բացատրել։ Հավատացնում եմ ձեզ, երբ որ մենք հոգևոր կյանքի մեջ տեսնում ենք, որ հասել ենք մի հատ իրավիճակի, որ ինչ որ իրավիճակ է եւ մենք ինչ որ խնդրանք ենք ներկայացնում Աստծուն մեր հոգևոր կյանքի համար, մեր ապաշխարության համար, եւ տեսնում ենք, որ Աստված չի նայում մեզ վրա, երես է թեկել մեզանից, դրանից ենկոմ սարսափելի բան չկա մարդու համար։
Ես կայնի վիճակը պատկերացնում եմ, որտեղ իրապես շատ սարսափելի վիճակ է դա։ Երբ որ մարդը հասկանում է, որ ինքը արհամարված է, ինչպես Նարեկացին է ասում, եթե չնայես, վրաս կդողա։ Եթե հոգեշաղ չտաս, կկործանվեմ։ Եթե երեսը թեքես, կմեռնեմ։ Եվ այսպիսի մի շատ նուրբ փոխհարաբերության մասին է խոսում Նարեկացին, և մի տեսակ ներքին այս ամբողջ աստվածաբանական մարդ աստված հարաբերության այս ամբողջ խորությունն է բացատրում։ Եվ ինչ է տեղի ունենում։ Տեր աստված Կայինին ասաց. Չնայես, ասելու համար, որ եղբայրս այդպես չարժեր, ավելի լավա չբերեիր, ավելի լավա է տենցան չանեիր։ Ինչա տեղի ունենում։ Կայինը շատ տրտմեց և նրա դեմքը մռայլվեց։ Տեր աստված Կայինին ասաց. Ինչու տրտմեցիր, քո դեմքն ինչու մռայլվեց։ Շատ հստակ, ինչու դու չես հետևել քո սրտի մեջ ինչ էր տեղի ունենում։ Ինչի ես տրտմում, ախպեր ջան, ինչի ես նեղվում։ Չէ որ եթե զոհ ես մատուցում, բայց ուղիղ չես մատուցում, մեղանչած ես լինում։ Այսինքն այդ ուղղամտությունը, որ գիտես, եթե սա ընծա է, իմ ամենալավը պիտի բերեմ, եթե ես հավատում եմ, որ դու ես ամեն ինչ տվել ինձ, եթե ես հավատում եմ նրան, որ դու, եթե չտայիր ինձ, ես ամեն ինչը չէի ունենա, եթե սրա մեջ ուղիղ ես դու, մաքուր սրտով ես անում դա, ապա ինչու ամենալավը չբերեցիր, մինչև վերջ, ինչու ճիշտ ուղիղ չարեցիր քո գործը։ Գիտեք, շատերը նեղանում են ստեղ, որ խի է աստված ընենց անում, որ Կայինը տրտմի։ Բա ինչ անի, չխրատի իր ազավակին։ Բա չասի, որ այդպես չի կարելի անել, տղաս։ Չի կարելի այդպես անել։ Հանդարտվիր, նա քեզ պիտի հնազանդվի և դու պիտի իշխես նրա վրա։ Այսինքն, մեղքը, սխալը, եթե դու չհանդարտվես, ուրեմն չի ստացվի։ Եթե հանդարտվեցիր, կիշխես մեղքի վրա։ Եվ նա այլևս քեզ չի կարող իշխել։ Այդպես չվարվեց Կայինը։ Եվ ինչ կատարվեց։ Դրա համար էլ սպանեց եղբորը իմ շատացել են։ Հիմա երևի, հա, հիմա շատացել են այդ ուդումնա։ Տեսեք, շատ նուրբ քննություն է հիմա սկսվում, շատ ուշադիր եղեք, խնդրում եմ, շատ ուշադիր, որովհետև տեսեք ինչ հատ տեղի ունենում, այդ չարությունը արդեն իշխեց իրա վրա, որովհետև Աստծու խոսքը չլսեց, ասեց մի տրտվի, մի նեղվի, ոչինչ, սխալը արել ես, դուրս կգաս դրա տակից, ավելի լավա դու ընդունի, որ այդ սխալը արել ես։ Մի հեռացի ինձանից, չարության մեջ մի հարատևի, մի մնա չարության մեջ, դա քեզ տանելու է ուրիշ տեղ։ Ինչ տեղի ունեցավ։ Կայինն ասաց իր եղբայր Աբելին. Արի գնանք դաշտ։ Ժողովուրդ, որ առաջին անգամ կարդում էի, տենց աստվածաշունչը, սենց արա կարդալով գնում ենք, արի գնանք դաշտ, հետո Աբելն էլ գնաց եւ այլ եւ այլ եւ այլ։ Բայց հետո, երբ որ սկսեցի ավելի խորաթափանց ձևով մտնել Աստծու խոսքի խորքերը, հիշում եք, չէ՞, որպես մեղու ենք անում ես ամեն ինչը, մեր կնճիտները պիտի երկարացնենք, այդ քաղցր նեկտարին հասցնենք, որպեսզի կարենանք ավելին քաղենք, ավելին վերցնենք Աստծու խոսքից։ Հա, Տեր հայր, եթե որևէ մեկին բան ես տալիս, տուր լավագույնը, առավել ևս Աստծուն։ Ճիշտ է, Արաքսաչյան, Աջեմյան Արաքսյան է ասում։ Այո, այդպես է։ Ցավը տանեմ, շատ էլ անունս Աբել է, գիտեք թե կարում եմ այդքան անեմ։ Արի գնանք դաշտ։ Սա խոսում է ինչի մասին։ Խոսում է արդեն Կայինի սրտում թույնի մասին, եղբորը մեկուսացնելու մասին,
Եղբորը հերացնելու, մարդկանց աչքից տանելու, որովհետև որևէ մեկը եթե չարությունն է ուզում գործի մեկի նկատմամբ, անպայման առանձնացնում է իրան, անպայման հերացնում է, որ ոչ մեկը չլինի, իրանք առանձին լինեն, որովհետև չարություն գործելը և բարություն գործելը իրա մեջ իրարից տարբերվում են հենց դրանով, երբ որ մենք ուզում ենք բարություն գործենք, անկախ ամեն ինչից մենք հանգիստ գործում ենք այդ բարությունը, թեկուզ եւ տեսնեն մարդիկ դա, եւ վատ չեն զգում դրանից։ Իսկ չարության պարագայում ինչ որ գաղտագողի, ինչ որ ծածուկ թաքուն անելու բան կա, դրա համար ասում արի գնանք դաշտ, մեկուսացնում է եղբորը։ Եվ նրանք դաշտ հասան, Կայինը հարձակվեց իր եղբայր Աբելի վրա եւ սպանեց նրան։ Տեր Աստված հարցրեց Կայինին. Որտեղ է Աբելը, քո եղբայրը։ Մեր Տերը հայրական իր ջերմ խնամքով նույն ձևով հարցրել էր Կայինի հորը, Ադամի, որ ուր ես Ադամ, իմ ներկայությունից գնացիր, ինչ եղավ, չլինի կերել ես, որպեսզի Ադամին բերի խոստովանության։ Եվ Ադամն ու Եվան իրանք չէին պատկերացնում, որ խապվել են, որովհետև տեսան, որ իրենք աննազանդ են գտնվել, բայց չեն մահանում, բայց Աստված ցույց տվեց իրանց, որ այդ մահկանացու լինելը իրանք պիտի տեսնեն և իրենց զավակների միջոցով պիտի տեսնեն։ Պիտի տեսնեն, որ այդ աննազանդությունը ոնց վերացվեց չարության և այդ չարությունը ոնց դարձավ կյանք խլելու համար պատրվակ։ Այդ չարությունը վերաճեց, դարձավ մարդուն կյանքից սրկելու սարսափելի իրողություն։ Ուրեմն, շատ կարևոր է, խնդրում եմ հիշեք, որ այս հարցի մեջ, որտեղ է Աբելը, քո եղբայրը, շատ կարևոր ուղերձ կա, պատասխանատվության ուղերձ, որ դու քո եղբոր համար պատասխանատու ես, մեկ ընտանիքում ապրողներդ, մեկդ մյուսի համար պատասխանատու եք, որտեղ է աղբերդ, ինչ վիճակում է, ինչ է անում, Եվ տեսեք, թե ինչ է պատասխանում։ Նա ասաց, չգիտեմ, միթե ես իմ եղբոր պահակն եմ։ Այս բարի վրա շատ-շատ եմ տանջվել, ժողովուրդն, շատ-շատ, ինչի է այս մարդը ասում պահակ։ Իրապես ոչ մեկս ոչ մեկի պահակը չենք իբրև թե, բայց Աստվածադիր կանոնի համաձայն ամեն մեկս մեր ներսում զգում ենք շատ կարևոր պատասխանատվության, մեկս մյուսի պահելու, պահպանելու շատ կարևոր ուղերձ ունենք, եւ այդ ուղերձին հավատարիմ ենք ուզում մնանք, եւ դրա համար էլ մեր Տերը ասեց, սիրեցեք միմյանց, այդ եղբայրասիրության, այդ ամբողջ նուրբ իրականությունը շատ կարևորվեց, ասեց, եթե դու ուզում ես ես ու դու իրար հետ դինենք, դու եղբորդ հետ պիտի լավ լինես, միջ անձնային ձեր հարաբերությունները պիտի նույն կերպ ընկալ, ինչպես իմ ու ձեր հարաբերություններն են։ Չի կարող լինել այնպես, որ մենք մարդու հետ անհաշտ վիճակում լինենք, բայց մեզ համոզենք, որ մենք Աստծու հետ հաշտ վիճակում ենք։ Չի լինում այդպես։ Ուրեմն այդ հաշտությունը մեր և Աստծու միջև, նախ և առաջ հաշտությունն է մեր և մեր եղբոր միջև։ Այո, Կայինը զգում էր, որ այդ ինքը իր եղբոր պահակն է, դրա համար է պատասխանում է, միթե ես իմ եղբոր պահակն եմ, Աստված իր սրտի մեջ իրան հանդիմանել էր, որ լսի ներքին իր զրույցի մեջ, աղբորդ համար դու պատասխանատու ես, Ես ոնց ես տանում, առանձնացնում դաշտ, ինչի ես այդպես չարություն անում, ինքը այդ բոլոր ներսի իրա ամբողջ պաշտպանիչ
Չարությունից հետ պահող այդ բոլոր արգելքները ջարդու փշուր էր արել։ Հերթով, հերթով ջարդու փշուր անելով գնացել էր, հասել էր սպանության։ Էյ ժողովուրդ ջան, ամեն մեկիս մեջ ապրում է և Կայենը, և Աբելը։ Բա ամեն մեկիս մեջ, մեր մեջի Աբելն ասում է, Աստուն ամենալավը, ամենաանտիրը, Կայենն ասում է, չէ, կիրակի օրը պատարակի մի գնա, խիտի գնաս, որ այդ երկու ժամը քնի հանգստացի, քեզ հանգիստ ապե, դու ամբողջ չափաթը մեկա չարչարվում ես։ Հա, ավետարան կկարդաս երեկոյան, այդ էլ նվեր, տուր, այդ նվերը տուր Աստծուն։ Աբելն ասում է, չէ, իմ կյանքի, իմ ժամանակի, իմ առավոտների, իմ երեկոները ես ուզում եմ նվիրեմ իրան, այդ ամբողջ կյանքը, որ ինքը տվել է ինձ, իմնա, մեր մեջ պատերազմը և միշտ մեր մեջից այս պատերազմը Կայենի հաղթանակով է ավարտվում։ Եթե չի գալիս մեջտեղ և կանգնում խաչով մեր Տեր Հիսուս Քրիստոս, որ հաշտեցնում է մեր մեջ ապրող Կայենին ու Աբելին, ասում է, խնդրում եմ հանգստացեք, երկու եղբայրներ, հանգստացեք։ Կայեն, աղբորդ լսի, լավ ընծաները դու էլ լավ ընծաները սկսի տալ և հաշտեցնում է, խաչի զորությամբ հաշտեցնում է, քանդում է այդ մեր մեջի պատը, որ թշնամության պատճառով երկու եղբայր կառուցել են, ոնց որ Գերմանիան, չէ, Բեռլինյան պատ էր կառուցել։ Եվ ինչքան մեծ ցնծություն եղավ, երբ որ այդ պատը վերացավ մեջտեղից, ամեն մեկիս ներսում այդպիսի շատ կարևոր պատերազմ կա, և այդ պատերազմում մենք շատ անգամ մեր գիտակցությամբ, մեր իմացությամբ թողնում ենք, որ հաղթի Կայենը։ Կայենը երբ չի կարում հաղթի, երբ որ մենք Հիսուս Քրիստոսին, խաչյալին ունենում ենք մեր ներսում, ով գալիս է երկու եղբորը հաշտեցնում է, ասում է, Կայենն էլ է ճիշտ ասում, ես ինչ գործերը պիտի կատարվի, որովհետև մարդ ես, պիտի սնվես, գնաս, գաս, վաստակես, աշխատանքը կարևոր բանը աշխատասիրության մեջ էրի, անպայման պիտի աշխատես, Աբելն ասում է, շատ լավ, արդեն շատ ենք աշխատել, մի քիչ էլ Աստծուն նվիրենք, մի քիչ կյանք նվիրենք Աստծուն, ժամանակ նվիրենք Աստծուն, մի քիչ գումար նվիրենք աղքատներին բաժանելու միջոցով, լավ բարի գործեր անելու միջոցով, ճշմարիտ բարության միջոցով։ Կայենն ասում է, չէ, դրա ժամանակը չի, եթե Հիսուս Քրիստոս չեղավ մեր մեջ, եթե խաչով չհաշտեցրեց, չի ստացվում։ Երբ որ ինքը կանգնում է խաչով, Կայենին ասում է, խելոք մնա, Կայեն, Աբելին ճիշտ ասում, ես պիտի սենց անենք։ Պահել կա, Աբելին ասում է, ճիշտ ես ասում, ցավոտ տամ, բայց սպասի, որտեղ այս պահանջմունքները պիտի բավարարվի, Կայենը պիտի այս գործերը կատարի։ Այո, շատ սքանչելի է մեր Աստված, Սուսաննա Բոյաջյան ջան։ Շատ ճիշտ եք, Տեր Աբել ջան, հիմա աշխարը ավելի խառն է, Արտեմ Ղանդիլյանն է ասում։ Այո, խառն է, բայց տեսեք մեր Պետրոս Առաքյալը ինչ է ասում։ Հեյ, ուշադիր եղեք, Քրիստոսն իր աստվածային զորությամբ մեզ պարգևեց այն ամենը, ինչ անհրաժեշտ է աստվածապաշտ կյանքի համար, մեզ ճանաչեցրեց նրան, ով իր փառքով և զորությամբ մեզ դեպի իրեն կանչեց։ Այս մեր ներսի Քրիստոս կանչեց երկու աղբոր, ասեց, եկեք ստեղլը, եկեք հանգիստ, հանդարտ, պիտի խոսամ հետները։ Նա մեզ տվեց թանկագին և մեծամեծ խոստումներ, որպեսզի դրանցով հաղորդակից լինենք աստվածային բնությանը։
ձերբազատվելով աշխարում տիրող կորստաբեր ցանկություններից։ Այսինքն շատ ու շատ բաներում կայենին սաստելով, որ այդպես չի, այդ կորստաբեր ցանկությունների հետևից մի գնա։ Այսօր ամբողջ աշխարը մեզ ուր է տանում, տանում է այդ կորստաբեր ցանկությունների բավարարման, ասում է, եթե մարդը ուզում է, պիտի բավարարենք այս պահանջները, կապ չունի այդ ինչ պահանջներ են։ Այդտեղից առաջ գալիս բռնկությունը, մեկը, մյուսը, մյուսը թմրամոլությունը եւ այլ եւ այլ եւ այլ, այդ բոլորը գալիս են այդ ցանկությունների պահանջմունքի հետևից գնալով, հաճույքների հետևից գնալու պատճառով։ Դրա համար էլ ամեն ջանք գործադրեք, որ ձեր հավատքով ձեռք բերեք առաքինություն։ Առաքինությամբ գիտություն, գիտությամբ ժուշկալություն, ժուշկալությամբ համբերություն, համբերությամբ Աստված պաշտություն, Աստված պաշտությամբ եղբայր սիրություն, եղբայր սիրությամբ էլ սեր։ Ուրեմն մեր հոգևոր կյանքի ամբողջ զարգացումը, մեր ծնվելը, մեր աճելը, մեր ամբողջ զարգացումը պիտի գնա տրամաբանական ձևով աճի եւ հասնի եղբայր սիրության մեջ, որը հենց սերն է։ Բա ժողովուրդ ջան, ուրեմն խնդրում եմ հիշեք, այս լավ բաները մտածելու, անելու ժամանակ հակառակորդը շատ անգամ գալիս է ու խափում է եկեղեցում ապրող մարդկանց եւ սկսում է բերել մարդիկ, ովքեր ծույլ են, չեն աշխատում, անաշխատունակ են, այսինքն ծուլության պատճառով են անաշխատունակ եւ շատ ու շատ վտանգավոր պահվածների մեջ են, եւ այս բոլոր խոսքերը հակառակորդը իչար է օգտագործում, այս նույն բարի խոսքերը սկսում է օգտագործել իչար, եւ մարդիկ սկսում են խղճալ, խղճահարվել, այդ դիմացի եղբորը անընդհատ սիրել, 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 բայց այդ մարդը եկել է շահագործում այդ մարդկանց, չի աշխատում։ Պողոս Առաքյալը մի տեղ ասում է, եթե որևէ մեկը իր ընտանիքի հոգսերը չի լուծում, ուրեմն ինքը հավատքը ուրացել է, հեռու վանեք այդ մարդուն ձեր միջից։ Տեսեք, եղբայրասիրության կոչով ապրող եկեղեցին շատ վաղ ժամանակում հասկացավ, որ ներս են սպրտելու շատ վտանգավոր մարդիկ, ովքեր որ ուզենալու են այս ճշմարի գաղափարական, այս ուժեղ մարդկանց համար իրական բարօրություն բերող այս ճշմարտությունները գալու են պղծեն, պղտորեն, իրենց ծուլությամբ, իրենց չարությամբ։ Շատերը գալիս են, ասում են, Տերակ ջան, ես ինչ, ես ինչ, ես ինչ մարդում չեմ կարում ներեմ, չեմ կարում ներեմ, չեմ ներում իրան, ասում եմ ինչի, պատմում ասեն, սենց բանար, ասեմ, այդ մարդը եկել է քեզանից ներողություն խնդրել, ասում եմ չէ, ասում եմ, բա ինչի համար ներես իրան, տեսեք մի տեղ ասում է իրար նկատմամբ ներողամիտ գտնվեք, բայց կյանքը, իրականությունը նաև ավետարանի մի ուրիշ դրվագով ցույց է տալիս, որ ոչ, ամեն լավ բան չի կարա, ամեն ճշմարիտ բան չի կարա լավը լինի միշտ բացարձակ։ Այո, ճշմարիտ է, որ պիտի եղբորդ նկատմամբ սեր ունենաս, բայց եթե այդ եղբայրը շահագործում է դա, սխալ անում քո նկատմամբ եւ չի գալիս, ներեղություն չի խնդրում, չի կարելի ներել այդ մարդուն, որտեղ ինքը չի գիտակցում, որ ինքը սխալ է անում, եթե դու ներես, նորից գլխիդ նստում է, այստեղից է, որ սխալ քրիստոնյական բաներ են եկել սպրդել մեր մեջ, քարոզել, այտենց միամիտ, չգիտեմ, մազերները երկար թողած, միշտ բաներով, ինչ-որ շրջազգեստներով, որ օ, տաբատ չի կարելի հագնել կանանց, տաբատը տղամարդու հագուստ է, չի կարելի որևէ ուծանելիք օգտագործել, եւ այլ, ասենց միամիտ գարան հայացքով եկել են, ներս են մտել, ու տենց անընդհատ մեկս միսի սիրում ենք, մենք հույրիկ եղբայրներ ենք, ու այս տեսակ բաներին սարսափելի ձևի սխալ բաներ, ուսուցումներ է մտել մեր ժողովրդի մեջ, ու մարդիկ չեն կարողանում արթնանան, ճանաչեն, որն է իրական ճշմարիտ սերը։ Ասում եմ, իրական ճշմարիտ սերը նա կլինի, որ դու այդ մարդուն իր սխալի մասին կոնկրետ մի քանի անգամ մեղմորեն հանդիմանես, երկու հոգով հանդիմանեք, հետո բերեք եկեղեցում հանդիմանեք, ասեք, սխալը մի արա այդպես,
թող ձեզ չնեղացնի, որ Աստված ասում է եղբայր սիրությունը ամենաբարձրագույն աստիճանն է, եթե այդ մարդը քեզ որպես եղբայր չի ընդունում, ինքը խաթարում է եկեղեցին, ինքը խանգարում է եկեղեցու բնական անկյանքը, ինքը խանգարում է մեր հասարակությանը։ Բա իսկ ավելի ճիշտ չէ ճամփա գտնենք, որ աշխատելը սիրի։ Հա, շատ ավելի լավ, իհարկե, բայց մարդը չի սիրում։ Այնինչ ճիշտ է, եթե մարդ ինքը իր սխալը չի գիտակցում, երկրորդ անգամ կրկնում էլ է ինչ ներես։ Այո, այդպես է, ով էր ասում այդ խոսքերը, ներողություն, այս խոսքերը ասում էր Վան Վանը, դե չգիտեմ Վան Վանի անունը իսկական ինչ է, Աղավնի Սարգսյանն էլ ասում է, Տեր Աբել, օրինակ ես անձոր եմ ներել անիծող մարդկանց, գուցե եւ ես սխալ եմ, բայց չէ, գիտեք, Աղավնի ջան, եթե մարդը ներողություն է խնդրում, եթե մարդը զղջացել է, եթե մարդը ճանաչել է իր սխալը, եթե չներես, հա, հայրմերի մի ասա, ես այդ տեսակ մարդկանց ասեմ, զգուշ եղեք, հայրմերի մի ասեք դու, ասում է ինչու ասեմ, որովհետև դու հայրմերի ժամանակ ասում ես, ես ներում եմ այն մարդկանց, ովքեր իմ նկատմամբ են ներել, ես իրանց նկատմամբ ներողամտաբար եմ վերաբերվում, այնպես, ինչպես ուզում եմ, որ դու ինձ ներես։ Ինչ է նշանակում սա։ Նշանակում է, թե ես դիմացի նկատմամբ ներողամիտ չեմ, դու էլ ինձ մի ների, դու էլ իմ սխալի նկատմամբ ներողամիտ մի եղիր։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ շատ հստակ մարդը պիտի զղջումը ունենա, մարդը պիտի իր սխալը ճանաչի, եթե մարդը իր սխալը չի ճանաչում, ու գալիս է շատ կեղծավորաբար, քեզանից ներողություն ասում, ճանաչում ես, որ ինքը կեղծավորաբար է անում, դու մտնում ես այդ կեղծ խաղի մեջ, մի մտեք այդ խաղի մեջ, ասեք շատ լավ, գնա, գնա հանգստացի, կհասկանաս ինչ է կատարում, նորից կգաս կխոսենք, ինձ համար կարևորը դու ես, քո անձնա ինձ համար կարևոր, մինչև դու չճանաչես Քրիստոսի սերը, չի լինելու, չի ստացվելու։ Շատ նուրբ են այս հարցերը, շատ շատ նուրբ, եւ փառք եմ տալիս Աստծուն, որ այսօր ժամանակը գտնվեց, հանդիպեցինք, եւ ես մաղթում եմ, որ մենք մեր եղբայր սիրության մեջ շատ հմտանանք, որովհետեւ սա մեր առաքինությունների գագաթնակետն է, եւ նորից ու նորից հիշեցնեմ մեզ մեր սիրելի Պետրոս առաքյալի երկրորդ ընդհանրական նամակից առաջի գլխից մի հատված, այդ նույն հատվածը, որ ասում է, դրա համար էլ ամեն ջանք գործադրեք, որ ձեր հավատով ձեռք բերեք առաքինություն, առաքինությամբ գիտություն, գիտությամբ ժուշկալություն, ժուշկալությամբ համբերություն, համբերությամբ Աստված պաշտություն, Աստված պաշտությամբ եղբայր սիրություն, եղբայր սիրությամբ էլ սեր։ Ուրեմն մի ժամանակ Կայենի եւ Աբելի միջև տեղ գտած ամբողջ այդ խորքային երևույթը միայն առաքինություններ ձեռք բերելու, առաքինությամբ գիտություն, գիտությունով ժուշկալություն, այսինքն ամբողջ այդ ընթացքի արդյունքում է տեղի ունենում։ Այսօր ինչ են եկել մեզ ասում Դուքյանի ժողովուրդը, հիշում եք Դուքյանի ժողովուրդը ունեմ ասում, որ գիտես, դու հենց հիմա խոստովանի, որ Հիսուս Քրիստոս քո Տերն է, ու վերջ, պրծար դու, այսինքն որ պիտի ջանք թափես, որ պիտի ես գիտությունը ձեռք բերես, ժուշկալությամբ, համբերատարություն եւ այլ եւ այլ, ամբողջ պրոցեսի մեջ մի մտի, էլ ինչի համար ես մտնում այդ, ինչի ես այդքան ջանք թափում, դու մենակ խոստովանի, որ Հիսուս Քրիստոս Տեր է, ու դու պրծար, վերջ, ու մեզ էլ քարկոծում են, ինչի եք ժողովրդին այդքան բարդ բաներ սովորացնում, չէ որ քրիստոնեությունն ավելի պարզ է, այո, քրիստոնյա լինելը ինտելեկտի հետ կապված խնդիր ունի, ունի, ինտելեկտուալ մարդ պետք է լինի մարդը, որ կարողանա քրիստոնության այս բարդ մտածումների մեջ, իր ներսի քննության մեջ, մարդ կա չգիտի ինչ բանա ներսը քննել, մշակույթ չունի, չգիտի իր մտքերը ոնց քննի ինքը, այս միտքը որտեղ ասի, որտեղ չասի, դժվար է այդ տեսակ մարդկանց հետ,
Եվ այսօր ամեն ինչ արվում է, որ մարդկանց տարվի այդ սարսափելի տափաստանը, տգիտության տափաստանը, որտեղ հեշտ է մարդկանց ղեկավարել. Այնինչ, մեր վաղեմի սիրելի սոցիալիստները եկեղեցում մինչև այսօր էլ քննադատում էին, որ մենք հատուկ ժողովրդին իշխելու համար է եկեղեցի, որ իրանք ինչ են արել ժողովրդի հետ, հետո ոնց բերեցին, կսեցին այս կապիտալիստների բերանը, հետո ինչ է կատարվում այս ժողովրդի հետ, այս ուր են կշաստանում, այս ինչ են մաքրում դեմքից ազգային պատկանելությունը, մեկը, մյուսը, ոչ մեկ չի ասում հիմա. Դե այդպես էլ պետք է լինի, ոչ, այդպես չպետք է լինի. Մարդուն պատվազուրկ չպետք է արվի, մարդը պետք է հասկանա, որ ինքը Աստծո ստեղծագործությունն է եւ ինքը կոչված է բարի կյանքով ապրելու։ Բարի կյանքով ապրելը մարդու նորմալ վիճակն է։ Բա այսօր է շատ խոսացի, ժողովուրդ, լավ կացեք։ Խաղաղություն եմ մաղթում բոլորիդ։ Ուզում եմ, որ Աստված պահի, պահպանի մեզ։ Եվ մենք մեր ջերմ աղոթներով խնդրենք Աստծո ողորմությունը եւ վայելենք մեր Տիրոջ ներկայությունը մեր կյանքից ներս։ Ու Խաչի զորությամբ տեսնենք մեր մեջ հաշտություն։ Խաչի զորությամբ տեսնենք մեր մեջ խաղաղություն։ Ու վայելենք, ապրենք այդ խաղաղությունը։ Փառք Աստծուն ամեն ինչի համար։ Լավ կացեք, բարի գիշեր։